Բար երեկո, սիրելի քաղաքացիներ, բար երեկո, սիրելի պայքարող մարդիկ, բար երեկո, Հայաստանի Հանրապետության տպարտ քաղաքացիներ, մարդիկ, ովքեր իրենց զգում են Հայաստանի Հանրապետության տերը, մարդիկ, ովքեր իրենց զգում են Հայաստանում այնպես, ինչպես պետք է զգա քաղաքացին, բարձր քաղաքացիական գիտակցություն ունեցող մարդը. Ինչ ունենք մենք այսօր, հիշում եք, հունվարի 19-ին մեկնարկեց ընդդեմ թանկացումների երկ դաշինքի կողմից կազմակերպված երթ ակցիան, որից հետո իշխանությունները հրավիրեցին այլ լսումները։ Ակնհայտ էր մի բան, որ մենք ինչ էինք ասում, մենք ասում էինք, որ լսումներ կազմակերպվում է մի բանի համար, երբ ինչ-որ բան պարզ չէ, երբ պետք է փորձագետները, մասնագետները գան և ինչ-որ լուծումներ առաջարկեն։ Ինչի մասին էին այս լսումները։ Լսումները ուղղակի իբր թե մեղմելու մասին էին, բայց իրականության մեջ դրանք դարձան ձեռարնելիք, դարձան ուղղակի ծիծաղելի մի միջոցառում, որի ժամանակ օրինակ հայտարարվեց, որ գիտնականները պարզել են, որ կարաքը ավելի օգտակար է, քան ձեթը, եւ այ դա է պատճառը, եւ այ դա է պատճառը, որ կարաքը թանկացել է։ Հետո այժմ հարց ու պատասխան, վարչապետին ասում ենք, ինչի է թանկացում, ի՞նչ թանկացումներ են, ո՞ն է պատճառը, ասում է, հարևան երկրներում ավելի վատ է վիճակը, մեր տնտեսությունը աճում է, գնաճը ցածր է, հարևան երկրները թայմատած, իրենց տնտեսությունը չի աճում, գնաճը ավելի բարձր է, և մեզ բերում են համատություններ, որը իրականության հետ որևէ կապ չունի, ասում են բենզինը Վրաստանում ավելի թանկ է, բայց իրականության մեջ այդպես չէ, այսինքն սուտ տեղեկություն են տարածում, ասում են բենզինը թանկացել է, գազով երթև եկեք, գազը թանկացել է, ոտքով երթև եկեք, և նաև արդեն որոշակի հումորային բան էր դարձել, ասում են կոշիկն էլ է թանկացել, արդեն ոտքով գնալն էլ է դժվարանում, և վերջին հաշվով այս ամեն ինչ ինչի մասին է խոսում, խոսում է այն մասին, որ մենք ունենք ոչ ադեկվատ, քաղաքացու իրական կյանքից կտրված իշխանություններ, և այդ իշխանություններին պետք է քաղաքացիները իրենց համախմբվածությամբ այս մոբիլիզացիայի, այս պրոցեսների արդյունքում ցույց տան իրենց տեղը։ Եվ մենք ինչ ենք պահանջել, մենք ասել ենք, որ հունվարի 1-ից սկսված թանկացումները ակցիզային հարկի թանկացումների արդյունք է, մինչև հունվարի 1-ը մենք ունեցել ենք միջազգային գների թանկացումներ, և այս թանկացումները կապ չունի Հայաստանի որևէ այլ պարտավորությունների հետ, նաև ցինիզմը կայանում է նրանում, որ այս օրերին այս թանկացումների ֆոնի, նեղած բողոքի ֆոնի, իրենք բենզինը նորից թանկացնում են, երևի նկատել եք, որ էլի թանկացել։ Սիրելի քաղաքացիներ, մեր մոտեցումը հետևյալն է, առանց քաղաքացիների մոբիլիզացիայի, առանց հանրային ճնշման մեխանիզմների զարգացման, առանց այդ ճնշումը քաղաքական մեծամասնության վրա բանեցնելու, որևէ բան հնարավոր չէ անել, սակայն այս գործողությունները միտված են այդ ճնշումը բանեցնելու, և մենք հստակ ունենք քայլեր, մոտեցումներ, որոնք հերթականությամբ կյանքի են կոչվում, դու գիտեք, որ ելք դաշինքը պատրաստել է հարկային օրենսգրքի փոփոխությունների նախագիծ, որով առաջարկում ենք նվազագույնը, ակցիզային հարկը, եկամտային հարկը ետ վերադարձնել մինչև հունվարի 1-ը եղած դրույքաչափերին։ Օրինակներից մեկը գիտեք, օրինակ սեղմված գազի համար մինչև հունվարի 1-ը եղել է 8333 դրամ, դարձել է 25000 դրամ։ Հիմա սրա ի՞նչն եք ուզում մեղմեք, ո՞նց եք մեղմելու, մեղմելու մի տարբերակ կա, քաղաքացու եկամուտը ավելացնել, քաղաքացու որևէ եկամուտ չի ավելացել Հայաստանում, պետական աշխատավարձերը, թոշակները, նպաստները չեն բարձրացել, նաև մասնավոր սեկտորում չկա այդպիսի տենդենց, հետևաբար կյանքը թանկացել է, հարկային բեռը ավելացել է, սակայն մյուս կողմից քաղաքացիներին հասանելի եկամուտը նվազել է, և սա է պատճառը, որ մենք այդ նախաձեռնությամբ հանդես ենք եկել, և այս
արցիաների հանրային ճնշումը մենք ուղղելու ենք խորհրդարանին վաղը